Լեռնային Ղարաբաղի կարգավորման քաղաքական բանակցությունների ողջ ընթացքում Մինսկի խմբի համանախագահները, ներառյալ Միացյալ Նահանգների ներկայացուցիչները, բազմաթիվ անգամներ այցելել են Արցախ, հանդիպել են Արցախի ղեկավարության հետ։ Արդյոք Միացյալ Նահանգների ներկայացուցիչները հանդիպել են ահաբեկիչների հետ, մարդասպանների հետ, ցեղասպանություն գործողների հետ, հանցագործների հետ։ Իհարկե ոչ։ Այդ մարդիկ ներկայացրել են Արցախի ժողովրդին, օրինական ընտրված ներկայացուցիչներ են եղել, որոնց իրավազորությունը, լիազորությունները ճանաչվել են միջազգային հանրության կողմից։ Այսօր խնդրում ենք ձեզ, ձեր ամբողջ հեղինակությունը բանեցնել և ապահովել, որ մեր հայրենակիցները վերադառնան Հայաստան։ Մենք հասկանում ենք, որ տարածաշրջանում բոլոր կապուղիները պետք է ապաշրջափակվեն։ Ադրբեջանը փոխադարձության սկզբունքի համաձայն Հայաստանի Հանրապետությանը նույնպես պարտավոր է անխոչընդոտ անցման իրավունք տրամադրել։ Նույն պայմաններով, ինչ որ Հայաստանն է տրամադրում, այլապես ուր կորավ փոխադարձության սկզբունքը։ Այս հարցը պետք է արմատապես լուծվի։ Բաքուն պետք է պարտավորություն ստանձնի, Բաքուն և նրանց հովանավորող Անկարան պետք է պարտավորություն ստանձնեն, ապահովեն Հայաստանի ապաշրջափակումը։